Նախ հոգեբանական տիրույթում պետք է փնտրել, մարդիկ ագրեսիվանում են, երբ որ վախենում են։ Իսկ Նիկոլ Փաշինյանը վախենալու շատ բան ունի, առաջին հերթին իշխանության կորստի վախն է նրան ագրեսիվ դարձնում եւ այդ ագրեսիվության արդյունքով մենք տեսնում ենք հայհոյախառն ձևակերպումներ եւ գռեհիկ խոսքեր, այլասերման քարոզ։ Բացի այդ, ինչպես հայտնի է, հայհոյանքը դա փաստարկի սովն է, իսկ փաստարկ բովանդակային դաշտում Նիկոլ Փաշինյանն ու Աննա Հակոբյանը չունեն, նրանք տապալվել են, ձախողվել են բոլոր ոլորտներում եւ հիմա փորձում են քաղաքական բանավեճի մեջ առաջ մղել ձևը, ընդ որում այդ ձևը այդ սեռական հայհոյանքների օգտագործումն է եւ հետ մղել բովանդակությունը, որովհետեւ բովանդակային դաշտում ասելիք չկա։